Իրականում մենք դեպի կործանում գնացող ժողովուրդ ենք դարձել։ Եվ եթե հիմա այս ժամանակներում մենք վճռական քայլեր չձեռնարկենք, ապա լինելու ենք հայ ազգի վերջին մոհիկանները։ Տեր Աստված, քո հովանավորությունը պահիր բոլոր այն մարդկանց վրա, ովքեր որ ապրում են ճշմարտությամբ և ոչ մի նյութական խոչընդոտ նրանց չի հարկադրում շեղվել ճշմարտությունից։ Ընդունված կարգի համաձայն, մենք հայեր ենք և դեր պետություն ունենք, թեկուզ դե յուրը։ Սկսենք մեր պետական ազգային հիմներքով։ Մեր հայրենի ազատանքա, որ ապրել է տարեկան, յուր մարդիկա կարկանչում է մեր ազան բող Հայաստան։ Քննադատելը շատ հեշտ է, բայց դու պիտի ճանապարհ ցուստաս։ Կարող են ասել, չէ՞ մեր հակառակորդները, ազգային անվտանգության տեսակետից մենք ստիպված էինք նահանջել մեր նախորոք որտեգրած դիրքորոշումից, որովհետև գործ ունեինք ավազակների հետ կամ կատաղած արջի հետ, պատկերավոր ասած։ Հիմա բա մենք ինչ անեինք, կարող է այդպեսի հարցակել։ Եթե ձեզից որևէ մեկը, մի որևէ կարգին մարդ լիներ նախագահ և հաշվի առներ Այմի անցած ճանապարհը, Հայրիկյանի անցած ճանապարհը, ասել ինչ է պետք անել, ես կասեի հրապարակային քննարկումներ, հրապարակային դիվանագիտություն, վտանգների սպառնալիքների մասին հրապարակային խոսակցություններ, Վիլնյուս մեկնելուց առաջ հայտարարել, որ Մոսկվան կարող է մեր դեմ չարագուշ քայլեր կիրառել, մեզ հայտնի է նրա կիրառած քայլերը։ Մի հարց է կախված օդում, այս խեղճ ռուսները, ռուս իմպերիալիստները էլ ինչ պիտի անեն հայ ժողովրդին, էլ ինչ փորձանք պիտի բերեն մեր գլխին, որ մենք հասկանանք, որ նրանք մեր համար մեկ թշնամին են։ Այո, ես ուզում եմ խոսել մի նրբության մասին։ Ռուսները մեզ կպաշտպանեն, եթե մեզ վտանգ սպառնա։ Եթե Հարապապյանը կամենար խոսել, նա տիրապետում է բացառիկ փաստերի, բայց ես ձեզ տեղեկացնեմ մի բան։ Պաշտպանող երկիրը իր դաշնակցին պատերազմով սպառնացող երկրին զանգվածային ոչնչացման զենք չեն տրամադրի։ Մեկ։ Երկրորդ, պաշտպանող երկիրը, որը վերջերս մի քանի տարի առաջ երկարաձգեց այդ իր ներկայության պայմանագիրը, նա հավելում կատարեց, որ ընդհանրապես Հայաստանի անվտանգությանը պետք է մասնակցի։ Բայց Նախիջևանի կողմից Հայաստանի գնդակոծումները, Տավուշի մարզում անընդմեջ գնդակոծումները Հայաստանին սպառնացող վտանգներ են։ Դուք երբևէ լսել եք, որ գոնե քաղաքական հայտարարություն արվի Ռուսաստանի կողմից, որ մեր դաշնակցի վրա դուք կրակում եք։ Ուրեմն Ռուսաստանը չի կատարում իր պայմանագրային պարտավորությունները, հետևաբար նրանց այստեղ գտնվող զինված ուժերը պարզապես ձրիակերներ են։ Հայաստանը մեր երկիրն է, մեր երկիրը տեր ունի, և այդ տերը մենք ենք։